Նախ, պարոն Ռուբինյան, ես ձեզ հորդորում եմ ամեն անգամ որևէ ելույթից հետո ձեր հեղինակավոր կարծիքը չարտահայտել, որովհետև դա ձեր լիազորությունների մեջ չի տեղավորվում և դուք փաստացի ձեր լիազորությունները վերազանցում եք։ Դուք չեք մեկնաբանում իմ լիազորությունները, իսկ հիմա շարունակեք ձեր ելույթը։ Ահա, բարեկիրթ Ռուբենը։ Ամեն դեպքում, պարոն Սարգսյան, այստեղ եք։ Ես ուրախ եմ, որ ձեր քեռին լավ է, բայց ձեզ նման զարմիկ ունի, տեղը տեղին տենդերներ ա բաժանում, խի պետք ա վատ լինի։ Շատ ուրախ եմ, որ լավ է։ Հարցնում եք իմ ամուսինը ինչպես է։ Շատ լավ է իմ ամուսինը։ Միայն ուզում եմ հասկանալ, իմ հնչեցրած մեղադրանք քննադատությանը դուք ինչով եք ինձ պատասխանում։ Ես ասում եմ, դուք համայնքի ղեկավար եք եղել և ձեր ղեկավարման ժամանակահատվածում ձեր քեռին տենդերներ ա ստացել։ Դուք ինձ ինչու՞մ եք մեղադրում։ Իմ գործողությունների կամ իմ, կանդրադառնամ, իմ ընտանիքի անդամների կողմից իրականացված ո՞ր գործողությունն ա ապօրինի կամ շահերի բախման տիրույթում։ Եթե որևէ անօրինական գործողություն ես կամ իմ ընտանիքի որևէ անդամ իրականացրել է, բա ձեր դատախազությունը ինչո՞վ է զբաղված։ 5 տարի շարունակ ոնց հնարավոր է քրքրել են։ Ուզում եմ հասկանալ ձեր հնչեցրած հարցադրումների ելակետը ո՞րն է, որ ես որևէ հակաօրինական գործողություն եմ իրականացրել։ Բնականաբար ոչ։ Պոպուլիստական հայտարարություններ եկել ստեղից անում եք։ Բայց քանի որ նաև այսպես ընդգծված հարցադրումներ են, ես հարկ եմ համարում նաև դրանց անդրադառնալ, չնայած կարծում եմ, որ մեր ժողովուրդը արժանի է, որպեսզի ավելի քաղաքական բնույթի հարցադրումներ հնչեցվեն և պատասխանել, բայց և այնպես ես այս տարիներին հասկացել եմ մի բան, որ եթե որևէ հարցադրում բաց ես թողնում, դա հետո այսպես կուտակում է, ինչպես օրինակ ՀԵԿ-ի հարցով։ ՀԵԿ-ը 5 տարի հետ է կնգել, պարոն Սարգսյան։ 5 տարի այստեղ ասել են Աննա Գրիգորյանի ՀԵԿ-ը, Աննա Գրիգորյանի ՀԵԿ-ը, Արտուր Հովհաննիսյանի հետ էլ հիմա դատվում եք, ինչ եք եկել, նոր բան եք ուզում հայտնաբերել։ Նոր բան եք ուզում հայտնաբերել։ Ընդ որում ոչ թե ձեր կառավարությունը թույլ չի տվել, որ մենք ՀԵԿ կառուցենք, այլ ես ուղղակի 50% իմ մասնաբաժինը վաճառել գնացել եմ։ Հիմա չգիտեմ, այդ ՀԵԿ-ը կառուցված ա, կառուցված չի, պրոցեսի մեջ ա, պրոցեսի մեջ չի։ Եկել ինչ եք ասում։ Կամ ասում ա Աննա Գրիգորյանի ամուսնու ընտանիքը պատմամշակութային արգելոց թանգարանից տարածք ա վերցրել, այնտեղ սքո սրահ ա բացել։ Պարոն Սարգսյան, դուք այդ տարածքը տեսել եք, ուր ա Ղարամանյան Նարեկը։ Ինքը հո Կապանից ա, գոմ ա եղել այդ տարածքը։ Չնայած պատմամշակութային արգելոց թանգարանին է պատկանել, քաղաքի ծայրամասում գոմ հիշեցնող տարածք ա եղել։ Իմ ամուսնու ընտանիքը պայմանագիր է կնքել 4 տարով, ներդրում է իրականացրել, խոշոր ներդրում ա իրականացրել։ Դարձել ա սքո սրահ առաջինը Կապանում։ Կապանցին չի ունեցել։ Հիմա ուզում եմ ասեմ, տեղ ինչու՞մ եք մեղադրում, որ մենք գոմ հիշեցնող տարածքում ներդրում ենք իրականացրել, պայմանագիրը սպառվել ա, հետո դիմել ենք, ընդ որում չեն էլ ավելացրել պայմանագիրը։ Այդտեղ հակաօրինական ինչ կա, ես ուզում եմ հասկանալ, էլի։ Ի վերջո հարցադրումներ հնչեցնում եք, պետք ա որևէ տրամաբանություն ունենա, թե չէ։ Range Rover-ի հետ կապված, Աստված իմ։ Այդ մեքենան երևի իմ ամուսինը ունեցել ա, երբ ես իրեն դեռ չեմ էլ հանդիպել, հավանաբար 20 տարի առաջ։ Իմիջիայլոց ոչ թե կանաչ ա, կապույտ գույնի ա, այդ, այո, հիմա հանգիստ քշում ա երբեմն իմ ամուսինը այդ մեքենան, որևէ խնդիր չկա։ Եկել ինչից եք խոսում։ Պարոն Սարգսյան, բարեկամաբար ձեզ հորդորում եմ, ավելի, կարծում եմ, ձեզ համար ավելի նախընտրելի կլինի խոսել կոկորդիլոսների մասին, այդտեղ դուք հաստատ ավելի բովանդակային եք և ավելի հետաքրքիր։ Շատ լավ։ Հիմա, պարոն Կոնջորյան, ամեն դեպքում օրվա հերոսը դուք եք, ձեր մասին պետք է խոսել։ Տեսեք, մեր հարցադրումները ձեր կնոջ հետ կապված, ձեր կնոջ պաշտոնի հետ կապված, որովհետև ձեր կնոջ հետ կապված մենք որևէ խնդիր չենք կարող ունենալ, այն տրամաբանության մեջ է, թե արդյոք քաղաքական կոռուպցիա կամ քաղաքական հովանավորչություն այդտեղ չկա։ Եվ բոլոր հիմքերը ունենք կարծելու, որ կա քաղաքական հովանավորչություն։ Ես չեմ բացառում, որ ձեր կինը նույնիսկ լավ մասնագետ է, նույնիսկ շատ լավ մասնագետ է, բայց արդյոք եթե ինքը չհանդիսանար Հայկ Կոնջորյանի կինը, կնշանակվեր այդ պաշտոնին, թե ոչ։ Դրա պատասխանը միայն կարող եք իմանալ, եթե թափանցիկ ձևով ներկայացվի, թե այդ հանձնաժողովում ովքեր են եղել, ինչ կրիտերիաներ են գործել, ոնց է ընտրվել ձեր կինը այդ պաշտոնին։ Քանի այդ ամեն ինչը փակ ա, դուք էլ որևէ կերպ չեք ներկայացնում, մենք բոլոր հիմքերը ունենք կարծելու, որ ձեր կինը բացառապես ձեր հանգամանքի բերումով է, որ այսօր նշանակվել է Հայփոստի ղեկավար։ Երկրորդ հանգամանքը աշխատավարձի հետ կապված։ Այն պարագայում, երբ հազարավոր, աշխատակիցներ նույն այդ պետական հիմնարկում ստանում են 80,000, 100,000 դրամ աշխատավարձ, իսկ ձեր կինը ստանում է մոտ 10,000 դոլար աշխատավարձ։ Դա չի կարող հարցեր չառաջացնել։ Բնականաբար այդ հարցերը առաջանալու են։ Եվ նաև այն բանի բերումով, որ ի վերջո պետք է արդյունավետության տեսանկյունից նայել։ Եթե օրինակ 23 թվականի նույն հեծը 100 միլիոն դրամ շահույթ ա ունեցել, 25 թվականին արդեն 523 միլիոն դրամ վնաս ա տվել։ Հիմա ինչքան վնասը ավելացել է Հայփոստի, այնքան աշխատավարձային ֆոնդն ա ավելացել եւ ձեր կնոջ աշխատավարձը։ Ամբողջ խնդիրը սա է, նույնիսկ եթե մտածենք, որ ձեր կինը թափանցիկ կերպով ընտրվել է հանձնաժողովի Հայփոստի ղեկավար, միևնույն է ինքը անարդյունավետ է գործել, եւ քանի որ Հայփոստը պետական ձեռնարկություն է, մենք չենք կարող դրան չանդրադառնալ։ Եվ գիտեք, այստեղ 10,000 դոլարը որ հնչեց, ինչ եմ ուզում հիշեցնել։ Եվ այստեղ հատկապես, պարոն Կոնջորյան, ուզում եմ ձեզ դիմել որպես նախկինում քաղաքական մեծամասնության ֆրակցիայի ղեկավար։ Երբ ես տարիներ շարունակ այստեղից ասում էի, կան տասնյակ մարդիկ, ովքեր Անիվ հիմնադրամում աշխատում են ու 10,000 դոլար աշխատավարձ են ստանում, պլյուս պարգևավճարներ, պլյուս խոշոր գործուղումներ եւ գործուղումների ժամանակ ստացած գումարներ, դուք գալիս ինձ փորձում էիք հակադարձել, ասելով, որ նման բան չկա, կամ հղում էիք կատարում, այսինքն թեման փորձում էիք շեղել։ Այդ ժամանակ, երբ որ դուք ամեն քայլ ձեռնարկեիք, որպեսզի բացահայտվեին այդ գործերը, որտեւ ես հիմա զգում եմ, որ դուք բան եք անում, էլ այսպես մի քիչ էլ խղճահարություն եք փորձում առաջացնել, որ բա գիտեք, իմ կինը ամենացածր աշխատավարձ ստացող բանն է, ղեկավարն է, տենց հազիվ յոլա ենք գնում այդ տրամաբանության մեջ, բայց եղել են տասնյակ մարդիկ, ու ես կարծում եմ ձեր նկատմամբ անարդար է, որ բոլորս գիտենք, որ ձեր կինը 10,000 դոլար է ստանում, ինչը ժողովրդի նկատմամբ անարդար է եւս, բայց նաև ձեր նկատմամբ անարդար։ Իսկ այն մարդիկ, ովքեր Անիվ հիմնադրամում ծվարած 10,000 դոլարներ են ստացել տարիներ շարունակ ու վատնել են մեր քաղաքացիների գումարը, մենք մինչև այսօր չենք իմացել։ Բայց դուք ունեցել եք հնարավորություն ինչ որ ձև նպաստելու, որ դա բացահայտվի, ու դա չեք արել։ Հաջորդը, պարոն Կոնջորյանի հետ կապված նաև մի դրվագ կար, ես ուզում եմ հիշեցնել, վերջինիս տան հետ կապված, եթե չեմ սխալվում, ինչ որ ձև դուք ժամանակին անդրադարձել եք, բայց քանի որ ձեր հարցն է քննարկվում, ես առաջարկում եմ դա եւս վերհիշել։ Պարոն Կոնջորյանը գնում է տուն, շատ լավ է, երջանիկ ապրեք այդ տանը, այն գնում է 54 միլիոն դրամով։ Հետքը, եթե չեմ սխալվում, այո, հետքը բացահայտել էր, որ նմանատիպ տունը այդ հատվածում արժե մոտ 75 միլիոն դրամ։ Այսինքն էականորեն ցածր։ Հիմա միգուցե որևէ մեկի մոտ հարց առաջանա, իբր այստեղ ինչ խնդիր կա որ։ Խնդիրն այն է, որ եթե մինչև 55 միլիոն դրամով ես ձեռք բերվում տուն կամ բնակարան, ապա օգտվում ես եկամտահարկի հետ վերադարձի մասին օրենքից։ Պարոն Կոնջորյան, նախ ձեր կինն էլ այդքան բարձր աշխատավարձ է ստանում։ Դուք էլ շատ ցածր աշխատավարձ չեք ստանում, ինչպես մենք բոլորս։ Կարիք կար այդպես խաբել եւ այնպիսի գնով ձեռք բերել, որը էականորեն տարբերվում է, այսինքն դուք սխալ ինֆորմացիա եք ներկայացրել ամենայն հավանականությամբ։ Եվ վերջին դրվագը ձեր եղբոր հետ կապված բավականին քննարկվեց։ Երեկ ես նույնիսկ տեսա, որ քննչական համապատասխան վարույթն է նախաձեռնել երևի մեր քննարկումների ֆոնին։ Բայց ի՞նչ ա տեղ ունեցել, սիրելի հայրենակիցներ։ Այն, որ երկու անձի միջև խնդիր կար, այդ իրանց գործն է, Աստված իրանց հետ։ Պարոն Կոնջորյան, ձեր եղբայրը երկար ժամանակ մեքենայով պտտվում էր եւ մեկ այլ անձի տան մոտով անցնելիս հայհոյում էր, սպառնում էր, բայց դա էլ հերիք չի։ Նրան ուղեկցում է պարեկը։ Ինձ մի հատ խնդրում եմ բացատրեք, այդ ո՞նց է տենց ստացվում։ Միայն այն բանի բերումով, որ այդ մարդու ազգանունը Կոնջորյանը, ինքը ունի այդ լիազորություններն ու առավելությունները, որ ինքը չլիներ Կոնջորյան Հայկի եղբայրը, պարեկը իր հետևից այդպես կպտտվեր ու կպաշտպաներ այն ժամանակահատվածում, երբ ինքը գնացել է ուրիշ ընտանիքին է սպառնացել, ու ավելին դուք իմացել եք այդ ամեն ինչի մասին եւ որևէ քայլ չեք ձեռնարկել։ Այս շուխուրից հետո միայն քննչականը որոշել է, որ պետք է ինչ որ քրեական վարույթ նախաձեռնի։ Շատ շատ բաներ կար ասելու, բայց ավարտվեց։ Ֆրակցիա անունից հավանաբար ես չեմ խոսի, բայց ուզում եմ պաշտոնապես ասել, որ մենք չենք մասնակցելու Հայկ Կոնջորյանի ընտրությանը։